Բարեկոսելի հյուր ստատիտորներ, մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, այսօր մենք գզրուց ենք լրագրող Թաթուլ Հակոբյանի հետ, բարեկոսը պան Հակոբյանի, շնորհակալություն հրավեր ընդունելու համար։ Իսկ այսպես հանդիպել են Արցախի եւ Հայաստանի նախկին նախագահները, Կաթողիկոսի մոտ, այսպես ասած շատ ինֆորմացիա չկա, բնականա քննարկել են իրավիճակը եւ որեւէ այսպես վերշնաբան կամ հետագա գործողություն եւ այլն չկա, ինչպես կմեկնաբանենք։ Դե ինքնին շատ կարեւոր է, եթե որ Հայաստանի համար այս մղձավանջային օրերին Հայաստանի ղեկին ռեկովերները, Արցախի ղեկին ռեկովերները, անկախ նրանից, թե մենք ինչ վերաբերմունք ունենք ժողովրդի ինչպես է իրենց անցնալում, մեկին, մյուսին, երրորդին, չափազանց կարեւոր է այս էտ իմաստով չ էտ իմաստով կա, կարևոր են նման հանդիպումներ բայց այդ հանդիպումները պետք է ունենա հստակ օրակարգ այն իմաստով որ այդ թիղթ պետք է լինի իշխանապողության հարց իսկ իմ կարծիքով այնտեղ կա առնվազն գոնե մեկ մարդ կարծում եմ միակ մեկը որ իուշկնու միտքը միայն հայաստանում իշխանության վերադարձնա լևոն տեր պետրոսյանը բացարձակապես իշխանություն չի ուզում նա մտահոգ է ինչպես էր inssunakan tvakannerits hayastani tsakatagrov yev artsakhi harts a hamar mer hayst karevor nshanakutyan yev ayn zamanak yepvor ir zamanak tanelov nman haghthanak mtnumer patmutyan et derritag yev as mer tarasknere piti tang kaskat chunem vor ser sarkisyan nel iskhanutyun chi uzum yev mets hashvov ser sarkisyan nel im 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 nkalma Ելի Լևոն Տեր-Պետրոսյանի, այսպես ասեմ, հայս այս, տրամաբանության մեջ է գործում։ Գուցե ինքը իր թիմի համար իհարկե ուզում է որ որոշակի բաներ, բայց ինքնեն իշխանություն չի ուզում, բայց Ռոբերտ Քոչանի ներկայությունը իմ կարծիքով եւ նրա գործողությունները ցույց են տալիս, որ նա ուզում է Հայաստանում այս պահին միայն մեկ բան՝ դա վերադառնալ իշխանության։ Այդ իմաստով կարող է գործընթացը ականահարվել, եւ որովեայը արդյունք մենք չստանանք։ Իս գործընթացի ինչի՞ համար է։ Գործընթացը հավանաբար պետք է այսպիսի թղթի վրա կետերով նշվի։ Կետ առաջին՝ ինչ ենք անում։ Եթե նույնիսկ առաջին կետում գրում ենք Նիկոլ Փաշինյանը, պետք է հերանա։ Երկրորդ կետից պետք է ասենք, ինչ ենք անում։ Ես դեմ չեմ առաջին կետին, բայց երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ կետը հստակ պետք է թղթի վրա եւ ներկայացնել եւ գործող իշխանություններին եւ հանրությանը, թե մենք ինչպես ենք տեսնում այս ճկնաժամից, այս սա ճկնաժամ է, սա մղձավանջ է, այս մղձավանջից Հայաստանն ու Արցախը դուրս բերելու համար։ Եվ պետք է նաև լավ կլինի, որ քաղաքական ուժերը շատ հստակ արտահայտվեն։ Օրինակ Միջանսկ, Միջանսկի մի հարցում ի՞նչ դիրքորոշում ունեն։ Շատ կարևոր են սրանք։ Բդ Պետք չի էսպես, հա, լղոզված ընդհանուր հայտարարություններ անեն, թող հաթատ ասեն Միջանսկ։ Ես ի՞նչ է, հստակ չի։ Դե կարծում եմ չէ, հստակ հայտարարություն չկա։ Օրինակ, օրինակ ես չգիտեմ, ասենք, Հայաստանի նախկին նախագահները կամ նա вороժ կուսակցությունները ինչ կարծիքի են Միջանցկի հարցում։ Այսինքն, Միջանցկ պետք է տանք թե չտանք։ Ես չ ես այդ տեսակետը հստակ չեմ ունել։ Ինչու եմ ես ասում, որ օտեւ հստակ մտնել պատասխանատվության տակ։ Չլինի 44-օրյա պատերազմի ժամանակ, էլի հավակվեն ու որևէ որովե ինչ ասեմ բան չլինի վերջում միմյանց մի մեղադրանքներ հնչեսնեն ես իմ տեսակետը ըտնում եմ եւ համարում եմ որ նրանք պետք է սպիտակ թղթի վրա կարմիրով սևով գրեն թե ինչ պետք է անի Հայաստանը ռեկոմենդացիաներ հա ռեկոմենդացիաներ ինչպես են իրենք տեսնում լավ մի պահ պատկերացնում ենք որ Հայաստանում իշխանություն չկա եւ իր ինքն է իշխանության դուք եք իշխանության ես եմ իշխանության եւ ինչ պետք է մենք անենք սա է սա է կարեւոր Որտեւ դուք ճիշտ եք, բայց դա առնվազն ընդհանրումը նաև դիալոգ իշխանության հետ։ Որ այ իշխանություն դու պետքա սա անես, սա անես եւ սա անես։ Քա, բայց ինչու ոչ։ Ես չեմ ասում ինչու ոչ։ Ինչու ոչ։ Դա նաև ուղերձ կլինի համայն հայությանը, համախմբվելու։ Ես պատրանքներ չունեմ ես գիտեմ, որ Հայաստան Հայաստանը բարեկամ չունի, հայաստանի բարեկամը հայաստանցիներն են, հայաստանում բնակվող մարդիկ են։ Ես ուրճացված բաների հույսեր չունեմ, կլինի դա այդ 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 բանը հյուսիսից հարավից, արևմուտքից, արևելքից, սփյուրքից։ Ես պատրանքներ չունեմ, ես գիտեմ, որ մենք մենակ ենք, եւ այս բերը, այս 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 ծանրագույն վիճակից մենք ինքներս պետք է դուրս գանք, բայց այնուամենայնիվ համախմբվածությունը կարող է մեզ էս վիճակից հանել։ Այսինքն մենք հիմա անդադար անկման մեջ ենք։ Այդ անկումը կանգնեցնելու համար ինչ որ քայլեր են պետք եւ ես էս էս հանդիպումը այնուամենայնիվ այն համարում եմ շատ կարեւոր, շատ դրական, բայց կրկնում եմ պետք է լինեն հստակ առաջարկներ։ Դուք հետakhir բան ասացիք Տեր Պետրոսյանի կոնցեպցիան եւ հետո ոչ միով հիմա այ այ այս ժամանակվանից հիմա մեր երկրում ով փորձել է ինչ որ բան ստորագրի, նրան ասել են դավաճան։ Տրիպետրոսյանն էր փորձում ասացին դավաճան, Սեր Սարգսյանն էր փորձում Թուրքիի հետ հարաբերություններ կառկավորել եւ Ադրբեջանցիների դրան դավաճանային ասում Փաշինյանին են հիմա ասում դավաճան։ Ահա երբ որ Ալեքսանդր Խաթիցյանն ու Քաջազնունին բերեցին Баթումի պայմանագիրն ու 10000 քառակուսի կիլոմետրանից Հայաստան, նրանեն են շատերն ասում դավաճան, իսկ Զորավար Անդրանիկը ասեց. Ես չեմ մնա Թուրքի ձեռքով ստեղծված Հայաստանում։ Բայց Խաթիցյանը գրեց, որ այո մենք বেরում ենք ստորացուցիչ պայմաններ, բայց մենք Հայաստանի համար বেরում ենք խաղաղություն եւ անկախություն։ Այսօր Հայաստանին պետք է խաղաղություն եւ անկախություն։ Այսօր դա պետք է Հայաստանին դա է պետք։ Ինչ գնով պետք է անել, ինձ ծեվերով պետք է անել, ես չգիտեմ։ Իվերչո իշխանությունը, իշխանության առջին ֆունկցիան դա պատասխանատվությունն է։ Ինչ է նշանակում իշխանություն։ Դա վայելք չէ, իշխանություն։ Իշխանություն նշանակում պատասխանատվություն, քրիտիկական, ծանրագույն պահերին կայացնել որոշումներ։ Այօրնակ Լևոն Տեր-Պետրոսյան այդ որոշումը կայացրեց։ Այո, հայ ժողովուրդն ասեց, որ դու գնա, դու դավաճան ես, դու չես ուզում, որ մեծ Հայաստան ունենանք, դու գնա։ Ինքը գնաց։ Հետո ինչ տեղի ունեցավ, ունեց, տեղ ունեցավ, տեղ ունեցավ այն ինչ որ մենք այսօր այսօր ապրում ենք։ Ես մեկ-մեկ գրում եմ այդ մասին։ Շատերն ասում են, շատ է սկրկվում, բայց ես համարում եմ, որ պետք է ամդաթար խոսենք այս մասին։ Հայաստանը իր 30 տարիների ընթացքում թույլ է տվել 1000 սղալ, բայց թույլ է տվել մեկ ճակատագրական սղալ։ Դա 97-98 թվականների Հայաստանում իրականացված պետական հեղաշրջումն է։ Եվ այդ պետական հեղաշրջման համար առաջին էշելոնում 4 հիննական մարտիկ է շելոնում, են, Վազգեն Սարգսյանը։ Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան եւ Սամու엘 Բաբայան։ Կա երկրորդ տեշելոնը՝ Արկադի Ռուկասյան, Սամու엘 Բաբայան եւ Բազմաթիվ այլ մարդիկ։ 97-98 թվականներին տեղի ունեցածի պատուգները, դառը պատուգները Արյունը, Արյունը վճարում են մեր երեխաները։ Հայաստանում տեղի ունեցել քաղաքական հանցագործություն։ Իշխանությունը զավթելու նպատակով շահարկվել է Ղարաբաղի խնդիրը։ Ես այդ մասին անդադար եմ գրում, անդադար եմ գրելու, անդադար եմ ասելու։ Եվ այդ պատճառով է հիմա ես Ձեր հարցից դուրս եկա։ Ինչ են նշանակում դավաճանային ասում, բայց դու դու քաղաքական ղեկավար ես։ Նիկոլ Փաշինյանինն էլ էին ասում, եկել է, է հողերը վաճար, եկել է հողերը ծախի հիշում եք, չէ, 18-19 թվականներին։ Այ Նիկոլ Փաշինյանի ամենամեծ, ամենակոպտագույն սխալներից մեկը հենց դա է։ Չպտիտ турքտար։ Իհարկե, երբ որ դու ունես 80%-ից ավելի, ինչ ասեմ, վարկանիշ, եւ որ դու կարող ես խոսել քո ժողովրդի հետ, եւ դու կարող ես ասել, որ գիտեք ինչ կա, սա ինձ համար, ինչ ասեմ, էգզիստենցիալ խնդիր է, եւ պետք է գնալ ցավալի, զիջումների, ցավալի փոխզիջումների։ Թույլ տվեք մի բան ծածեմ այս տաղավարում 2020 թվականի հուլիսին Տավուշյան Ար까ցախնդրությունից հետո ես դա համարել եմ Ար까ցախնդրություն եւ հիմալ եմ համարում։ Ուրեմն մի փոքր հանդիպում ե տեղի ունեցել, փակ հանդիպում, որին ես եմ հրավիրված եղել, եւ երբ որ Նիկոլ Փաշինյանը ներկաներից հարցրել է ինչ անենք, այդ ներկաներից մեկը ես եմ ել, ես ասել եմ ինչ անեմ։ Տավուշյան այդ փարապանց այդ որ ասում էին հաղթեցինք, հա ջարդեցինք, հա Թուրքերին ու ադրբեջանցիներին։ Ես ասել եմ պետք է տարածքները հետ տալ նե ժամանակ, երբ որ ստատուս քվո էր, երբ որ ստատուս քվոն դեռ կա, հասկանում եք, բայց դու երկրի ղեկավար ես, դու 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 ինչի համար ես եկել իշխանության, որովհետեւ որովհետեւ պատասխանատու երկրի ղեկավարները քաղաքական գործիչներ են, եւ նրանք չենանում քայլել, որից հետո իրենց գොරում են դավաճան, եւ ցուց արդյունքում նրանք կարող են կորցնել իշխանությունը։ Դե ուրեմն այս վիճակն է, որ հիմա մենք կը ումենք, սա է ամբողջ իրավիճակը, դրա համար էլ այս վիճակում ենք մենք։ Բայց գիտեք ինչ կա, եկեք հիմա ես Ես դες տարածրից տարա 97 98 թվական, բայց ես չեմ ուզում մնանք 97 98 թվականներին, որովհետև կրկնում եմ, որ մի տարի հետո, Դա մենք, ցանկ մեր օրը։ Այհարկ, որտեղ որ մի տարի հետո որ դուք ինչ կանչեք էստեղ, կարող է մի տարի հետո այսօր բան Երանի տանգ։ Եթե որ ես դա ասում եմ, դա նկատի ունեմ։ Ես Կարթացի Վարդանոսկայանի հոդվածում, հավանաբար դուք դնում եք կարթացել եք։ Այո, կարթացել եմ։ Դա ասում ա, որ Փաշնյանն այնտեղ բանավոր խոստումներ ա տվել Ալիևին, Միչանսկի։ Հիմա Ալիևը მართա ճիշտ է։ Պուտինն էլ ասում այս դες կոկնեի, բայց քան որ խոստվել էք, ձեռներես կապած են, չեմ կարողանում ողնել։ Այս թեզը այն է, որ այ ունենք ադ ռեկավար, եթե լինի լավ ռեկավար, Ռուսաստանը մեզ կոկնի։ Դե դա նախ ես չգիտեմ, արդյոք նման բան հնարավոր է, որ բանավոր խոստումներին չեն նշանակում բանավոր խոստում տալ։ Ասել եկա տամ։ Որտեղից է այդ տեղեկատվություն։ Չգիտեմ, դրա վրա ես չեմ կարող վերլուծություն կառուցել, հասկանում եք։ Դրա վրա ես չեմ կարող վերլուծել։ Բայց սա կոնտր թեզը կառուցված է դրա վրա։ Հա, այսինքն ես ճիշտ եմ հասկանում դեզ։ Այսինքն ասում ա որ Ռուսաստանի աշխարհակ քաղական շահերը թելադրում են Հայաստանին օգնել եւ ոչ թե աճ քփակել, այն ինչ որ կատարվում ա եւ կա Հայաստանում մեկը որ իշխանության։ Եթե ինքը չլինի իշխանության, սա գիտեք ինչ է նշանակում։ Սա նշանակում է որ Ռոբերտ Քոչարյան ա իշխանության։ Եթե կարծ ձեվագերpem ես ել գամ իմ կոմպլեմենտար քաղաքականությունը շարունակեմ բաց, քանի որ անցյալին ենք նայ վերադառնում, Վարդանոս Կանյանը եւս անհանգիստ է, որովհետեւ դուք Վարդանոս Կանյանի անունը տվեցիք, ես ցույլ տվեցի եւս երկու արդ գործնախարարի անունը՝ Տոհրապ Մնացականյան եւ ըհը, առայ, Արար, Արայեվազյան։ Այնակ Արայեվազյանը գրում է, որ Արցախի անկախության ճանաչելու հնարավորություն կար։ Եփոր օրինակ 98 թվականի հեղաշրջումից հետո Paul Noskanyan-ը օկտագորցում էր, ուրեմն ինքն, ինքնավարությունից բացը, անկախությունից ցածը, ձևակերպումը։ Այսինքն ի՞նչ է նշանակում։ Այսինքն ստատուս քվոյի պայմաններում Ադրբեջանը չի համաձայնվում անկախությանը, հիմա պիտի համաձայնվի։ Գիտեք, Հերիքա այս ժողովրդին, որ Արյունա տալի, իր երեխeki Արյունով ի՞նչ ասեմ, մի կերպ, մի կերպ էլի դիմադրում են, հա։ Հերիքա կեղծ խոստումներ տալ։ Եվそれք են մարդիկեն, որոնք Հայաստանում չեն ապրում, որոնց երեխաները բանակում չեն ծարայում, որոնց երեխաները կներեք ԺԼԵ-ից ազերով միլիոնա տերեր են։ Ի, Մեզ պետք են լուծումներ։ Հիմա դուք ասեք, ո՞րն է լուծումը։ Ի, Լուծումը այն է, որ մի տարի հետո այս օրվան Երանի չտանք։ 97 թվականին ասում ենք Լևոն Տեր-Պետրոսյանը դավաճան է ինույնի տան մի 300-500 հոկի հավաքվում էին ու ասում էին դավաճան է։ Հիմա Երանի են տալիս 97-ը, հետո 98, հետո 2001, հետո 2011-ը։ Հիմա շատերը Երանի են տալիս Կազանը, որը համարվում էր ամենածածր նշաձողը Սերս Սարկսյանի։ Ահա բայց Սերս Սարկսյանին կարելի է շատ բանում քննադատել, ես 10 տարի ամեն օր Սերժ Սարգսյանի մասին մի լավ բան չեմ գրել, բայց այդ մարտը մտահոգ էր, չէ՞, հասկանում եเร ինչ է տեղի ունենում, հիմա հիմա Երանի ենք տալիս Կազանը, Երանի ենք տալիս 2018-ի Կազանից հետո այդ տարբերակները։ Ասում եմ կարող է մի տարի հետո այս օրվան Երանի տանք։ Դրա համար պետք են լուծումներ, պետք են առաջարկներ, պետք են սթաբ գնահատականներ, այս պահին ինչա հնարավոր անել, որpիսի կարողանանք այս անդունդը կանգնացնել։ Եվ չգիտեմ, եւ չգիտեմ, որովհետեւ ես չգիտեմ ինձ ներուժը ինչքան է։ Եթե ես իմանամ, որ մի տարի հետո մենք պետք է խոսենք Հայաստանի ինքնիշան ավելի մեծ տարածքներ հետ վերելու մասին, օկուպացիայի մասին, որ Ադրբեջանը օկուպացրել է, ես կասեմ, այսօր պետք է ստորագրել, այն ինչ-որ հնարավոր է ստանալ։ Եթե ես իմանամ, որ Արցախը Արցախը, Արցախի հարցը մենք պատվիրակել ենք արդեն Ռուսաստանը։ Արցախի այս մասին պետք չի, ելի պետքա հայաստանի ժողովրդին ելի կերակրել պատրังներով։ Արցախի անվտանգության եւ պաշտպանությունը մեզ պատվիրակել են հայաստանը նոեմբերի 9-ի հայտարարությամբ։ Հիմա լավ է թեվատ մի կողմ եմ ներ պատվիրակել է ռուսաստանին, ստանձնելով միայն արցախium բնակվող մեր հայրենակիցների տՊտեսական քեսա գործունեություն, այսինքն՝ միջպետական վարկ շարունակել տրամադրել։ Սա հասկանալի չի։ Չէ։ Թե դեկտեմբերին Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, դուք կարծացել եք։ Ես շատ բան եմ կարթում, ես կարթում եմ, որ ասում են Շուշին պետք է Շուշիի ի հרץ բերեն բառացիորեն, հարդուտի ի հרץ պետք է դերեն։ Նույնը հասկացան, բայց ემոցիոնալ ասելա։ Իմ կարծիքն է, Արցախը չի լինի Ադրբեջանի կազմում։ Ասելա, հետո ասելա, շատ բան ասել։ Ես չեմ ասում, որ պիտի լինի Ադրբեջանի կազմում։ Հիմա Արցախը ռուսական վերահսկողության տակ է։ Սա է իրականությունը։ Հիմա չենք ուզում, հա ուզում եք հիմա հենց ձեր մոտ մի հատ ցիրուն Սևրիցը լավ պլան գցեմ, տամ ու կարողա ինձ հաղորդումը դիտողները ասեն, «Այս ինչ հայերենասեր տղա է, այս որտեղից է մի մի պաշտոնել ինձ տվել»։ Բայց կա իրական կանք, կա սողացող պատերազմ, որը ամեն օր մտնում է Հայաստանի տարածք։ Եվ այդ սողացող պատերազմի դեմը մենք դեռ չենք կարողանում առնել։ Ինչպե՞ս կարող ենք առնել։ Գուցե այս հարցերը քննարկենք, թե չէ դնում են երազա երազային հույսեր ու ամեն անգամ այդ երազային հույսերը իջնում, իջնում, իջնում են։ Դիման մի, մի մի նախագահել կա, որ ասում է մենք բանի մեջ մյութենական պայմանագի ստորագրենք։ Այդ նույն նախագահը ասում է, որ Արցախի անկախությունը սակարկելի չէ։ Բայց հրապարակով ասում է Հայաստանի անկախությունն է սակարկելի, մտնենք նյութենական հարաբերության մեջ։ Նյութենց ուղակի չէ ասելը, կարելի է քննարկել։ Դե, այդ է, էտա էլի, բանը, նա միոկը, ասած որ ասում են, հա, էտա։ Ագնարկը այդ մասին է հենց։ Բայց ես մի բան ասեմ, داժան բան ասեմ։ Կարող է գա մի փա, որ դա էլ համարենք արդեն փրկություն։ Բայց դրա դա ենք ուզում մենք։ Դրա համար եմ ասում, պետք է սթաբ լուծումներ պետք են դรามਾਬանված, ինչ ասեմ, արգումենտներ եւ փաստարկներ, որտիսի կարողանանք այս վիճակից դուրս գանք։ Հասարակությունը, մենք խոսում ենք անդիմության եւ իշխանության մասին, մա բայց հասարակությունը միայն նրանից կազմված չի, հա։ Հավանաբար, չգիտեմ, մտավորականներ, լրագրողներ, չգիտեմ, գիտնականներ, այ այդեկվատ անկալունը տանգը։ Ես շատ շփվելով հասարակության հետ, ես համարում եմ, որ մեր հասարակությունը շատ adekvat է ստեղծված իրավիճակի գունը այն մարտիկում հետ ես շփվում եմ եւ ես շփվում եմ ես երևի եր եր նկատել եք անդադար եմ շրջում Հայաստանում անդադար եմ շրջում Հայաստանում մեր աղետը մեր քաղաքական վերնախավն է եւ մտաավորականությունն է եւ մեր կեղծ պատմագրությունն է որի վրա կառուցվել է դիվանագիտությունը որի եւ ելել է նման աղետների մեր հանրությունը մեր հանրությունը ամեն ամեն բան ասում են վիրավորական հայտարարություններ բայց իմ կարծիքով մեր հանրությունը շատ ավելի ադեկվատ է ստեղծված իրավիճակին, հասկանում է թե հայաստանի այդ ինչ է տեղի ունեցել, հասկանում է թե ինչ կարող է տեղի ունենալ, ու տարբերություն մեր մտավորականության եւ քաղաքական վերնախավի, այ աղետը այդ տեղա։ Տես, վերջին հարցակումը մեզ կողնեցեցինք մեր ուժերով։ Եվ սա առաջ անգամ էր, որ մենք ադրբեջանական զինուժին տվեցինք ինչ որ ճափով պատասխան։ Մյուս կողմից մեր միակ ռեսուրսը այսօր դա միասնությունն է։ Ինչքան էլ դա վրան բարձ։ Եթե այսօր Երևանի կենտրոնում 100 հազարանոց միտինգ լիներ, այն թեման է, որ մենք բոլորս իայտ ենք ու միտից չենք դա։ Ադրբեջանը հա, հա, հարձակվելուց առաջ երկար կմտածեր։ Բայց չկա այդ միտինգը։ Ինչու։ Նայեք, մի այլ միտինգ տեղ ունեցավ, ես այդ միտինգը չեմ քննադատել, չեմ էլ քննադատել ու ընդհանրեն ես ասում եմ, մեկը ընտրում է գնալ սահման կանգնել զինվորի կողքին մեկը գնում է հրաπαрақ որpիսի իրականացնի իշխանապահություն երկուսն էլ ընտրության իրավունք ես դուք այդպես եք ուզում արեք այդպես արեք բայց այդ միասնությունը պետքaga իշխանություններից նաև իշխանությունների դա պետք է գա բոլորից, ընդմիջում չունիք խոսք, այս այյ. դա պետք է լինի ներքին պահանջ։ Այո, պետք է լինի ներքին պահանջ եւ ինչ ասեմ, եւ ըլի վերադառնալով նախկին նախագահների Հայաստանի ավարտսախի այդ հանդիպումը, ես այդտեղ միայն եւ միայն նշելով, որ նրանցից գոնե մեկը, մեկի ուշ քնումիտկը միայն եւ բացառապես իշխանության գալն է, այնու ամենայնիվ ես համարում եմ չափազանց կարեւոր եւ գուցե այդտեղից պետք է գա։ Միացան նախագները մեզ կոկնեն թե ոչ։ Միացյալ նահանգները կարող են մեզ չողնեն, բայց միացյալ նահանգները այսօր աշխարի միակ պետությունն է, որը կարող է ճնշումներ բանեցնել Ադրբեջանի վրա, այնպիսի ճնշումներ, որի դեպքում Ալիևը շատ կմտածի հերթական սա դրանք ներխուժումը անի թե չանի։ Միացյալ նահանգները չափազանց կարևոր են, միացյալ նահանգները այսօր կատարում է չափազանց կարևոր դերակատարություն, եւ այդ դերակատարությունը ակնհայտ է ցավող մեր ռազմավարական գործընկեր ռուսաստանի եւ նրա ողնաշարը կազմող ռուսաստանի գլխավորությամբ հապկի անցորցությունը այս անցորցյան պայմաններում ես կարծում եմ միացյալ նահանգները կարող է կատարել չափազանց կարեւոր դերակատարություն բայց միացյալ նահանգները մի մի ինչ-որ որ ես եմ հասկանում մի նախապայման է դնում որը հավանաբար անընդունելի հայ ժողովրդի մեծամասնության համար իրենք ուզում են որ Ղարաբաղի հarts չլինի, այսպես ասեմ, հա։ Իրենք ընդունում են Հայաստանը 30.000 քառակուսի կիլոմետր տարածքով։ Եվ ավելին ասեմ, իրենք ուզում են որ Հայաստանը չլինի հաբ կազմում։ Եվ այսօր շատ է չէ քննարկում, որ մենզ եվրոպացիները զենք կտան, ամերիկացիները զենք կտան։ Եվրոպացիները մեզ զենք չեն տվել, եւ դրանք էլ կեղծ սուտ բառը չեմ օկտագործում, մտածածին խոսակցություններ են։ Ես չգիտեմ դրանով ի՞նչ են ուզում ասել անդիմադիր գործիչները, հա, չգիտեմ, Ֆրանսիան մեզ պիտի զենք տարե, թողտար։ Մենք չենք ուզեցել։ Դե, մենք չենք վեստում, դա տենց են ասում։ Չէ, չէ, չի։ Դե դա գիտեք ինչ կա, դա, ի՞նչ ասեմ, թույլ տվեք ասել դրանք ամբարոշահ հարկումներ են, այս արյունակամ ժողովրդի նկատմամբ կեղծ կեղծ թեզեր են դրանք։ Միացյալ Նահանգները մեզ կօգնի, եթե մենք չեննենք հապ կազմում։ Բայց կրկնում եմ, լինելով էլի հապ կազմում, այսօր մի ամենակարևոր դերակատարությունն է խաղում սա խախտող ու վրա ադրբեջանն եւ թուրքիան ուղակի ազգծություն չունեն։ Միանշանակ, իհարկե։ Միակ եւ հավելին այսօր ադրբեջանն ու թուրքիան հավանաբար երբևիցե այդպիսի ազգծություն չեն ունեցել ռուսաստանի վրա ինչպես այսօր ունեն։ Դա շատ շափազանց կարեւոր է որ մենք հասկանանք։ Եվ Միացյալ Նահանգները ը պայմաններից մեկը հապկից մեր հեռանալն է եւ այստեղ հարց եราճանում Հայաստանը պետք է հապկից հեռանա թե ոչ պետք է լուրջ քննարկել ես համարում եմ որ հապկը անգորցունյա մարմին է որը բացարձակապես մատմատին չի տալիս դա ծաղր է հայաստանը նկատմամբ բայց ես համաձայն չեմ ինքը անգորցուներ չի հապ երկների Համար Ադրբեջանը շատ ավելի ռազմավարական կարևոր երկիր է, քան Հայաստանը, եւ վերջ։ Դե այդտեղ արդեն հարց է ճակում։ Մենք չեն գործում իրան շահերի դեմ։ Դե հա, բայց այդտեղ հարց է առաջ գալիս, մենք այդ դեպքում այդ այդ ակում ինչ ենք անում։ Բայց իհարկե նաև ուրիշ հարց պետք է դնել։ Եթե մենք սկսենք գործ ընդած, ռիսկերը ճիշտ հաշվել ենք առնել առել թե չէ։ Կարողանալու ենք այդ ռիսկերը կառավարել, թե ոչ։ Իհարկե ես մի ուրիշ տեսանկյունից կարող եմ մտելալ, իսկ հապ կազմում մնալը արդյոք դանդ ես ամեն ինչը պետք է դնել սեղանի վրա եւ ոչ թե երկու ծայրահեղ տեսակետներ հավերժ ռուսաստանի հետ ինձ նաեւ զարմացնում է որ ռուսաստանն ասում են մեզ հերթական անգամ դավաճանեց սա սիրո պատմություն չի հասկանում եք ռուսաստանը մեծ երկիր է ունի աշ, իր աշխարհ քաղաքական շահերը եւ այդ շահերը այսօր համընկնում են ավելի շատ ադրբեջանի եւ ตุրքիայի հետ դրա համար մենք պետք է ոչ թե նեղանանք ուզում ես հերթական անգամ մեզ դավաճանել аль պետք է դասեր քաղեն, ճիշտ դասեր քաղը։ Եվ որոշում կայացնելիս մնում ենք հապկի կազմում, հետագա ինչ քայլեր են կանալ, լուրջ պետք է հաշվարկներ կատարել, որովհետև պետք չի նաև ռուսաստանի հետ խաղալ։ Ռուսաստանը մեր մոտ երկիր է եւ պետք է շատ զգուշ լինել։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Զգուշորեն ավարտում ենք մեր եթերը, մեր հյուրը Թաթուլ Հակոբյաններ կհանդիպենք ցտեսություն։